Շատ եմ խնդրում, շատ։ Եստեղ նոր անվարտիկ քաղաքում արսնաբույր մի ճերմակ ժապավեն խոնացած մեր մարմինն է փակում, որ սիրուն պատկերով մեզ թաղեն։ Ինչ չքնահանգուցներ են կապում ծաղկազարդ դիակի շուրջ բոլոր, էլ բնավ հեկյատով չեն խապում անճարակ իշխանները մոլոր։ Ծնվեցիք, դե ապրեք ու մեռեք, ես տկլոր անվարտիկ քաղաքում, մի ծխեք, մի խմեք, մի կերեք, ամենայդ հոգի ես շաղապում, ինչ եք մեր դռները թակում, ամբրունց կամ գլուխ վանկեք, հրաշք է ձեր շինած տղյակում, խրովյալ բարումներ ուսապեք։ Ես տկլոր անվարտիկ քաղաքում երաստկոտ աչքերով մի խեղճ մարդ կարող է պատկերել ապակուն ձմերված յունախինդ մի հեկյատ, կարող է բարևել ու անցնել աղբանոց պորփրող ծերերին և մահվան պիտակներ հակցնել մուրացող դողդոջուն ձեռքերին, կարող է գիշերներն իրանքուն չպղծել հիշոցի բույլովնա և հոգու սարսափած երկնքում վառվռուն աստղիկներ ունենալ, կարող է երազել նա մի օր ապրել իր ծովից ծով դղյակում, թե պիտի թափառի գլխի կոր ես տկլոր անվարտիկ քաղաքում, ես տկլոր անվարտիկ քաղաքում ցամաքած կողերով մի ձեր շուն ճակճկած իր կոկորտն է ձգում, որ երկար շեփորի սկաշունչ, և նրանք, որ պիտի համբառնան, և նրանք, որ պայքար են գոչում, գալիս են, որ պայծառ լույս դառնան քաղաքի մթամած խորոչում, և առած մոմի լույսը դեղին իջնում են արքան ու մարգարեն, որ մորթված տարերի կոճղերին խնդարատ միմոսի պես պարեն։ Օ՜, ցնդած ընչերի Պետրվար, քո ճերմակ պատմիկն եմ հավաքում, որ արդեն ցեխաջուր է վարար, ես տկլոր անվարտիկ քաղաքում, տեսել էր աշխարհում ազգի այլ, նման վեց կրկերի փուչ անկում, որ եղավորերում մեր անփայլ, ես տկլոր անվարտիկ քաղաքում, իր բոլոր ճարպկությամբ չէր կարող հանճարեղ ձեռնացուն էլ խաղալ, այսքան ժիր ու այսքան համայող, և այսքան կանացի միին խաղ, կրկախին դարեն քնած ու տարավ մեր մաշված կարոտի տեղերով ու անկարծ հոգիար չարդ դարավ կրծքերը երախի փոխելով, իմ վերջին երակն է տարակում, որ ներկի կոկորտները պապակ, ես տկլոր անվարտիկ քաղաքում, արնախում տերերի դնչի տակ, մի գնա գարունս, մի գնա, ձմեռն իմ դռները կփակի, ու բքի նիզակներն անխնա, կպատրեն փալասներն իմ հագի, մի գնա գարունս, մի գնա, ես ինձ ու խաշխաշ եմ հավաքում, որ փտած իմ հոգին հագենա սուտ լույսի սինսիրո արանքում, մի գնա գարունս, մի գնա, առանց քեզ կխշամ երկնքում, ու երկիս մխան կգմնա, ես տկլոր